14 տարեկան չդարձած անչափահասի պատճառած վնասի համար պատասխանատվություն են կրում նրա ծնողները, որդեգրողները կամ խնամակալը, եթե չեն ապացուցում, որ վնասը անչափահասի մեղքով չի պատճառվել։ Եթե խնամակալության կարիք ունեցող փոքր հասակը գտնվում է դասիարակչական, բուժական, բնակչության, սոցիալական պաշտպանության կամ նման տիպ այլ կազմակերպություններում, որ նորենքի ուժով նրա խնամակալն է, ապա տվյալ հաստատությունը պարտավոր է հատուցել փոքր հասակի պատճառված վնասը, եթե չի ապացուցում, որ վնասը փոքր հասակի մեղքով չի պատճառվել։ Եթե փոքր հասակը վնաս է պատճառել այն ժամանակ, մնակերպ նա գտնվել է կրթական, դասյարակչական, բուժական կամ այլ հաստատության հսկողության ներքո, որը պարտավոր է հսկողություն իրականացնել նրա նկատմամբ, կամ պայմանագրի հիման վրա փոքր հասակի նկատմամբ հսկողություն իրականացնող անձի հսկողության ներքո։ Այդ հաստատությունը կամ անձը պատասխանատվություն է կրում փոքր հասակի պատճառած վնասի համար, եթե չի ապացուցում, որ վնասը անչափահասի մեղքով չի պատճառվել, և եթե այլ բան նախատեսված չէ փոքր հասակի ծնողների, որդեգրողների կամ խնամակալի և կրթական, դաստերակչական, բուժական կամ այլ հաստատության միջև կնքված պայմանագրով։ Այն անձը, որ նոշտված չէ ծնողական իրավազորությամբ, որին սակայն լիազորությունը փոխանցմամբ կամ որևէ այլ ճանապարհով վստահվել է անչափահասի նկատմամբ խնամքի, հսկողության և դաստիարակության իրականացումը, ապա պարտավոր է հատուցել անչափահասի գործողության հետևանքով պատճառված վնասը, եթե այլ բան նախատեսված չէ լիազորողի կամ վստահողի և անչափահասի նկատմամբ խնամք, հսկողություն և դաստիարակություն իրականացնող անձի միջև կնքված պայմանագրով։